Տիեզերքի օրենքները, ինչպես օգտագործել դրանք առօրյա կյանքում։ Ես արդեն խոսել եմ տիեզերական որոշ օրենքների մասին, որոնք հիմք են հանդիսանում մարդկային գիտակցության նոր մոդելի համար։ Դրանց իմացությունը կօգնեն ձեզ աշխատել ինքներդ ձեր համար, կօգնեն ձեզ գտնել ձեր հիվանդությունների և անձնական խնդիրների պատճառները։ Այս օրենքները ես չեմ ստեղծել, նրանք գոյություն ունեն դարեր շարունակ։ Մենք գիտենք դրանք, թե չգիտենք, ընդունում ենք, թե չենք ընդունում, նրանք գործում են անկախ դրանց մասին մեր իմացությունից։ Օրենքների անտեղյակությունը չի ազատում պատասխանատվությունից։ Այսպիսով եկեք ճանաչենք այս բարձրագույն օրենքները ու պատասխանատվություն ստանձնենք և սովորենք օգտագործել դրանք ի շահ մեզ։ Այս օրենքների իմացությունը և դրանց օգտագործումը կօգնի ձեզ առողջություն ձեռք բերել և փոփոխություն մտցնել ձեր կյանքի շատ ոլորտներում։ Յուրաքանչյուր մարդ ինքն է ստեղծում իր աշխարհը, իր կյանքը։ Դա շատ կարևոր է գիտակցել։ Մենք ստեղծում ենք մեր աշխարհը մեր խոսքերով, մտքերով, զգացումներով և հույզերով։ Այսինքն մեր մարմինը, հոգեկան և ֆիզիկական առողջական վիճակը, հարաբերությունները ընտանիքում հարազատների հետ, հարաբերությունը մարդկանց և արտաքին աշխարհի հետ, աշխատանքը, ֆինանսական վիճակը, այս ամենը մեր մտքերի, զգացումների և հույզերի արտաքին արտացոլումն է։ Եթե մենք լսում ենք և դիտում ենք ցածրորակ հաղորդումներ, ցածրորակ հումոր, մտածում ենք հանկարծ չհիվանդանանք, վախենում ենք և այլն, ապա մեր մարմնի այս վիճակը մեր կյանք է քաշում ցածրորակ մարդկանց, հիվանդություններ, կյանքի վատ իրավիճակներ և անհաջողություններ։ Այդ բնագավառում աշխատող շատ մարդիկ հայրենասեր են, բայց պետք է հասկանան, որ իրենք, իրենց երեխաները և հայրենակիցները կնմանվեն այն կերպարներին, որը նրանք կներկայացնեն։ Եվ եթե երեխաները մեծանում են նման ընտանիքներում, ապա, բնականաբար, լինելով այդպիսի մթնոլորտի, հույզերի մեջ, նրանք նույնպես անհաջողություններ և հիվանդություններ կգրավեն իրենց կյանք։ Բայց երբեմն պատահում է, որ երեխաները հասկանալով իրենց ծնողների սխալ վարվելակերպը, ճիշտ են վարվում և իրենց կյանքը դասավորում են ծնողներից շատ ավելի լավ։ Մեր ապագան կախված է նրանից, թե ինչ ենք խոսում, լսում, դիտում, զգում ներկայում։ Այն, ինչ մենք արտացոլում ենք, այն էլ մենք ստանում ենք։ Այն, ինչ դուրս է գալիս մեզանից, այն էլ ներս է մտնում։ Արտաքինը արտացոլում է ներքինը։ Սովորեք օգտագործել այս օրենքը ձեր կյանքում։ Քանի որ մենք ինքներս ենք ստեղծում մեր աշխարհը, հետևաբար մենք կարող ենք փոխել այն։ Այլ կերպ ասած, եթե մենք գոհ չենք մեր կյանքում ինչ-որ բանից, ապա մենք կարող ենք փոխել այն, բացահայտելով և վերացնելով այս կամ այն խնդրի պատճառները և ստեղծելով ինչ-որ նոր բան։ Անհրաժեշտ է նայել ձեր ներսը և փոխել ձեր վարքի ենթագիտակցական ծրագրերը։ Այսինքն, փոխվեք դեպի լավը ինքներդ, և ձեր շուրջը շատերը կփոխվեն։ Եթե ցանկանում եք փոխել ձեզ շրջապատող աշխարհը և ձեզ շրջապատող մարդկանց, ապա հիշեք, որ այն ամենը, ինչ ձեզ շրջապատում է, ձեր արտացոլումն է։ Այսպիսով սկսեք ինքներդ ձեզնից։ Երբ դեպի լավը փոխվեք ինքներդ, ձեր շրջապատի մարդիկ և ձեր աշխարհը կփոխվեն։ Պարզապես կաշխատի արտացոլման սկզբունքը։ Այս օրենքն ապահովում է կարգ ու ներդաշնակություն, գերագույն արդարություն և տիեզերքի մաքրություն։ Հիշեք, որ մենք ապրում ենք արդար և մաքուր աշխարհում, որտեղ յուրաքանչյուրին տրվում է իր մտքերին համապատասխան։ Թող յուրաքանչյուրին հատուցվի իր հավատքով։ Սա խոսքեր են կտակարանից։ Մեր գործողությունը սկսում է ոչ թե խոսքից կամ շարժումից, այլ մեր մտքից ու հույզերից։
Միտքը էներգիայի համընդհանուր ձև է։ Մեր մտքերը, զգացումներն ու գործողությունները միասին նյութականացվում են, այսինքն դրանք մարմնավորվում են իրականության մեջ։ Եթե ձեր կյանքում ինչ-որ բան պակասում է կամ կա ինչ-որ անարդարություն, ապա պատճառը թաքնված է միայն ձեր մեջ, այլ ոչ թե արտաքին աշխարհի կամ այսպես կոչված արտաքին հանգամանքներում։ Միտքը որպես էներգիայի ձև, ծագելով մեր հոգում, ոչ մի տեղ չի անետանում։ Գործում է էներգիայի պահպանման օրենքը։ Արտաքին աշխարհ ուղարկված ցանկացած միտք ձևավորում է որոշակի իրադարձություններ մեր կյանքում։ Այսպիսով, մտքի էներգիան այս կամ այն ձևով վերադառնում է մեզ։ Նմանը ձգում է նմանին։ Եթե միտքը ագրեսիվ է, ապա իրադարձությունները ստեղծվում են տհաճ և ցավոտ։ Եթե մտքերը ստեղծագործական են և բերում են ըմբռնում և սեր, ապա դրանք մարմնավորվում են իրականության մեջ, որը մեզ բերում է միայն հաճելի փորձառություններ։ Եթե մեզ ասեն, որ սահմանին հակառակորդի զորքերն են և շուտով պատերազմ է սկսելու, և դուք հավատում եք և մտածում եք դրա մասին, ապա պատերազմը կքաշեք ձեր կյանք։ Եթե ինֆորմացիան բացասական է, ապա պետք է ներկայացնել այնպես, որ մարդիկ չվախենան և չկենտրոնանան վատ լուրերի վրա։ Իսկ եթե դրական եք մտածում և հավատում եք լավագույնին, հավատում եք, որ ամեն ինչ լավ կլինի, ապա լավ կլինի։ Ինչ մտքեր օգտագործել, որոշեք ինքներդ։ Իրականության և աշխարհի այն մոդելի միջև, որում մենք ապրում ենք, անխուսափելիորեն հսկայական տարբերություն կա։ Մեր ներքին բանականությունը ստեղծում է աշխարհի մոդել, օգտագործելով իրականության տեղեկատվությունն ու էներգիան։ Եվ այդ մոդելը կյանքի է կոչում և տրամադրում է գիտակցությանը։ Այլ կերպ ասած, մեր գիտակցությունը դիտորդի և գնահատողի դերում է այն իրադարձությունների, որոնք մեզ տրամադրում է մեր ենթագիտակցությունը։ Մեզանից յուրաքանչյուրի ստեղծած աշխարհի մոդելը տարբերվում է միմյանցից։ Այլ կերպ ասած, յուրաքանչյուր մարդ ապրում է իր աշխարհում, որը տարբերվում է մյուսներից։ Իրականության այն մոդելը, որում մենք ապրում ենք, համապատասխանում է մեր ենթագիտակցական ծրագրին, որը ձևավորվում է մանկուց։ Այսպիսով, արտաքինը արտացոլում է ներքինը։ Տիեզերքը, իրականությունը, Աստված, աշխարհը իրենից ներկայացնում են մեծ ուժ, գերգիտակցություն ունեցող էներգիա, և մարդկային գիտակցությունը ընդամենը տիեզերական աստվածային գիտակցման մի մասն է։ Մենք պետք է անընդհատ հիշենք, որ աշխարհն անհասկանալի է և խորհրդավոր, և մարդը պետք է աշխարհին և իրեն վերաբերվի որպես առեղծվածի։ Մեզանից յուրաքանչյուրը կարող է պատասխանատվություն ստանձնել իր աշխարհի համար։ Պատասխանատվության մասին օրենքը առանցքային պահ է ինքներդ ձեր վրա աշխատելու համար։ Այդ գաղափարը շատերին դժվարությամբ է տրվում, քանի որ նրանք պատասխանատվության հասկացությունը շփոթում են մեղքի զգացման հետ։ Ձեր կյանքի համար պատասխանատվություն ստանձնելը նշանակում է ամբողջովին հրաժարվել ուրիշներին և ինքներդ ձեզ մեղադրելուց, ազատվել խղճահարությունից և ափսոսանքից, քննադատությունից, դատապարտումից և ատելությունից։ Եթե դուք պատասխանատվություն եք ստանձնում, ապա սկսում եք ապրել լիարժեք և ուժեղ կյանքով, և ոչ ոք չի կարող ստիպել ձեզ տառապել, ոչ մի չար աչք և նավս ձեր վրա չեն ազդի։ Դուք ինքներդ կկառուցեք ձեր կյանքի իրադարձությունները այնպես, ինչպես կցանկանաք։ Դուք ձեր շուրջը կստեղծեք հատուկ տարածք, որը կօգնի ձեզ փոխել ձեր շրջապատի մարդկանց։ Դա անելու համար հարկավոր է անընդհատ օգտագործել արտացոլման սկզբունքը։ Արտաքինն արտացոլում է ներքինը։ Սկսեք ուշադիր հետևել այն ամենին, ինչ տեղի է ունենում ձեր կյանքում։ Ձեր կյանքի տարբեր իրադարձություններին վերաբերվեք որպես դասերի։ Օրինակ, եթե ձեր շուրջը տեղի է ունենում ինչ-որ իրադարձություն,
որը ձեր մեջ որոշակի մտքեր, զգացումներ և հույզեր են առաջացնում, ապա նայեք ձեր ներսը, դա առկա է ձեր ենթագիտակցության մեջ։ Ինչ դրական դաս է պետք քաղել այդ ամենից։ Կյանքի բոլոր իրավիճակները ստեղծվում են կամ քաշվում են մեր մտքերով և ենթագիտակցական ծրագրերով։ Եթե այլ մարդկանց մեջ ինչ-որ բան ձեր դուրը չի գալիս, ապա դա անպայման ձեր ենթագիտակցության մեջ է։ Եթե ինչ-որ բան ձեզ դուր է գալիս, ապա դա նույնպես կա ձեր ենթագիտակցության մեջ։ Ընդունեք ձեր շրջապատին այնպիսին, ինչպիսին կան։ Փոխեք ինքներդ ձեզ, և այդ ժամանակ աշխարհը կփոխվի։ Եթե ինչ-որ բանից խուսափում եք, ապա դրա հետևում կա ինչ-որ վախ կամ ինչ-որ ցավ, այսինքն մի բան, որի միջով պետք է անցնեք, և սովորեք շատ կարևոր դրական դաս։ Երբ մարդը պատասխանատվություն է վերցնում իր աշխարհի, իր կյանքի համար, նա ընտրության ազատություն ունի։ Նա ազատ է ինքնուրույն ընտրել, թե ինչ մտքեր է օգտագործում։ Ուսումնասիրեք ձեր ենթագիտակցական վարքի ծրագրերը, ձեր մտքերն ու հույզերը։ Վերանայեք ձեր ամբողջ կյանքը աշխարհի նոր տեսակետի տեսանկյունից։ Ամբողջականության օրենք։ Քանի որ մարդը տիեզերքի մի մասն է, ապա որպես ամբողջի մաս նա ձգտում է այդ ամբողջին։ Նյուտոնը հայտնաբերեց համընդհանուր ձգողական օրենքը նյութական մարմինների համար, բայց այս օրենքը գործում է նաև կենդանի մարմինների համար, որոնք տեղեկատվական և էներգետիկ կառույցներ են։ Յուրաքանչյուր կենդանի էակ արդեն ի սկզբանե ամբողջական չէ, և մարդը նույնպես, քանի որ կտրված է իրականությունից, Աստծուց։ Եվ այդ պատճառով մարդը ենթագիտակցորեն իր ողջ կյանքի ընթացքում ձգտում է ձեռք բերել այդ ամբողջականությունը, այսինքն ձգտում է Աստծուն։ Այն միավորում է բոլոր մարդկանց, և ոչ միայն մարդկանց, այլ այն ամենը, ինչ կա այս աշխարհում, և ոչ միայն այս աշխարհում, այլ նաև այլ աշխարհներում և ընդհանրապես ամբողջ տիեզերքում։ Ստացվում է, որ բոլորի վերջնական նպատակը մեկն է, բայց ճանապարհները տարբեր։ Մասը ձգտում է ամբողջին, հոգին ձգտում է Աստծուն։ Յուրաքանչյուր մարդու իր ողջ կյանքի ընթացքում հանգիստ չի տալիս իր հեռավորությունը սկզբնաղբյուրից։ Ինտուիտիվ կերպով նա զգում է և շտապում է դեպի այն։ Մեր կյանքում դա կարծես հոգու խաղաղության, երջանկության, հավերժական ուրախության որոնում լինի։ Մարդը ձգտում է ինչ-որ երկնային բաների, այդ հավերժական երայնությունը ձեռք բերելու հույսով։ Նա փորձում է դա մոռանալ փողի, սննդի, իրերի, զվարճանքի միջոցով, բայց ժամանակի ընթացքում նա զգում է այդ ամենը կորցնելու ցավը։ Եվ տերության ժամանակ գալիս է զգացողություն, որ կյանքում գլխավորը, հանուն որի տրվում է կյանքը, բաց է թողնվել, բայց ուժերը արդեն այն չեն։ Աստծո կողմից մարդուն տրվում է կյանք և գիտակցություն, որպեսզի նա հարստացնի այդ գիտակցությունը իր կյանքի գործընթացով և իր ուրույն ներդրումն ունենա էվոլյուցիայի տիեզերական գործընթացում։ Եվ դրանում կա հավերժական հարցի պատասխանը։ Յուրաքանչյուր մարդ ենթագիտակցորեն իրականացնում է հիմնական գործառույթը և հիմնական նպատակը՝ ապրել այս աշխարհում և ձգտել, որ իր իրականության մոդելը համապատասխանի բուն իրականությանը։ Այլ կերպ ասած, միացնել գիտակցականը և ենթագիտակցականը։ Միայն այս կերպ նա կարող է ձեռք բերել իր ամբողջությունը և ըստ էության դառնալ Աստված։ Դրական մտադրության օրենք։ Մեր ամբողջ կյանքը ոչ մի պահ չդադարող գործընթաց է՝ էականացնելու մեր ենթագիտակցական և գիտակցական մտադրությունները։ Յուրաքանչյուր մարդ ունի իր յուրահատուկ կյանքի ուղին, և դա որոշվում է ենթագիտակցորեն։ Շատ կարևոր է հասկանալ, որ մեր ներքին միտքը
միշտ որոշակի դրական մտադրություններ է իրականացնում մեր համար։ Մարդը շատ բարդ հավասարակշռված էակ է, և դրա համար նա երբեք ոչինչ չի ունենա հենց այնպես։ Ավելին, մարդու ցանկացած վարք, ներառյալ հիվանդությունը, որոշակի համատեքստում ունի իր դրական գործառույթը։ Հետևաբար, բացահայտել հիվանդության պատճառը նշանակում է գտնել այն թաքնված դրական մտադրությունը, որը ենթագիտակցությունը փորձում է իրականացնել հիվանդության հաշվին։ Ինչ էլ որ անենք, ինչ իրավիճակներ էլ ստեղծենք մեր կյանքում, ինչ հիվանդություններ էլ ունենանք, այս ամենը միայն մեր դրական մտադրություններն իրականացնելու ուղիներ են։ Մտադրությունը չի կարող բացասական լինել, քանի որ բնության մեջ բացասական փորձը պարզապես գոյություն չունի։ Ժխտումը առկա է միայն մեր լեզվում։ Մենք կարող ենք իմանալ, թե ինչ չենք ուզում, բայց այնուամենայնիվ մենք պետք է մտածենք այդ մասին։ Մարդը չի կարող հրաժարվել մտադրության իրականացումից։ Դա անհնար է։ Հետևաբար, ձեզ հարկավոր չէ պայքարել ինքներդ ձեր հետ։ Դուք պետք է փոխեք ձեր մտքերը ու վարքի ձևերը։ Անհրաժեշտ է անընդհատ աշխատել ինքներդ ձեր հետ։ Եվ միանգամայն իրատեսական է գիտակցել ձեր մտադրությունները, ստեղծել նորերը և փոխել դրանց իրականացման եղանակը։ Այս գիտելիքը կյանքը դարձնում է ուժեղ և գիտակից։ Մարդկանց բոլոր խնդիրները, հիվանդություններ, սթրեսներ, գիտակցված ցանկությունների և դրանց իրականացման մեթոդների և ենթագիտակցական մտադրությունների անհամապատասխանության արդյունքն են։ Բանը այն է, որ մեր ներքին միտքը շատ ավելին գիտի մեր և մեր կենսական մտադրությունների մասին։ Բացի այդ, հիշեք, որ ենթագիտակցությունը ուղղակիորեն կապված է իրականության կամ Աստծո հետ։ Ուստի կարևոր է ոչ թե խանգարել ենթագիտակցությանը, այլ օգնել ձեր գիտակցված գործողություններով։ Անհրաժեշտ է միացնել գիտակիցն ու անգիտակիցը սեփական կյանքում և այդպիսով ձեռք բերել ամբողջականություն։ Ենթագիտակցությունը տեղեկատվություն է պարունակում տիեզերքում տեղի ունեցող ցանկացած իրադարձության մասին։ Պատկերացրեք օրգանիզմի բջիջը, նա չի կարող տեսնել ամբողջ մարմինը, բայց այն պարունակում է տեղեկատվություն ամբողջ օրգանիզմի մասին։ Այն կոդավորված է գենետիկ մակարդակում։ Մարդը տիեզերքի նույն բջիջն է։ Նրա ենթագիտակցությունը պարունակում է տիեզերքի անցյալի և ներկայի մասին բոլոր տեղեկատվությունները։ Այս օրենքով բացատրվում են բազմաթիվ երևույթներ, օրինակ պատճառատեսություն, կանխատեսում, կամ մտքերը կարդալու և դրանք հեռավորության վրա փոխանցելու ֆենոմենը։ Գուշակությունը նույնպես վերաբերում է այս օրենքին։ Յուրաքանչյուր մարդ կարող է զարգացնել այս բոլոր ունակությունները։ Անհրաժեշտ է միայն մտքերի մաքրությունը։ Որքան ավելի շատ մտքերի մաքրություն ունի մարդը, այնքան ավելի շատ ունակություններ ունի, այնքան ավելի շատ գիտելիքներ է ստանում տիեզերքից։ Որքան քիչ ագրեսիա լինի ձեր հոգում, ձեր ենթագիտակցության մեջ, այնքան ավելի հաճելի և հետաքրքիր կլինի ձեր կյանքը, և այնքան մեծ առողջություն և ունակություններ կունենաք, այնքան լավ և արագ ձեռք կբերեք նյութականացման գործընթացը։ Ինքներդ ձեզ փոխելը առաջին հերթին հպարտության հետ կապված ագրեսիվ մտքերից և հույզերից ազատվելն է։ Մարդիկ իրենց համար հիվանդություններ են ստեղծում, հետևաբար իրենք և միայն իրենք կարող են ազատվել դրանցից, վերացնելով պատճառները։ Իսկ հիվանդությունների պատճառները մեր մեջ են, ոչ թե դրսում, և դրանք հետևյալն են. Առաջինը՝ չհասկանալը իրենց կյանքի բնույթը, իմաստը և նպատակը։ Երկրորդը՝ տիեզերքի օրենքների չիմանալը։ Եվ երրորդը՝ ենթագիտակցության և գիտակցության մեջ վնասակար ագրեսիվ մտքերի, զգացումների և հույզերի առկայությունը։
Հիվանդությունը ազդանշան է անհավասարակշռության խանգարման, տիեզերքի ներդաշնակության խախտում։ Ուստի հարգալից վերաբերվեք ձեր հիվանդությանը, ընդունեք ձեր հիվանդությունը։ Հիվանդությունը մեր վնասակար մտքերի, մեր վարքի և մեր մտադրությունների, այսինքն աշխարհայացքի արտաքին արտացոլումն է։ Սա մեր ենթագիտակցական պաշտպանությունն է մեր իսկ կործանարար վարքից կամ մտքերից։ Հիվանդ մարդը այն մարդն է, ով ունի հիվանդ աշխարհայացք։ Հետևաբար հիվանդությունը բուժելու համար անհրաժեշտ է փոխել ձեր աշխարհայացքը։ Օրինակ թշնամին մեր մեջ ներ է դրել, որ մենք հատուկ ժողովուրդ ենք, և միայն մենք կարող ենք այս երկրի վրա ամեն ինչ շտկել, այսինքն հպարտություն են ներդնում մեր մեջ, այսինքն իբր մենք հատուկ ժողովուրդ ենք։ Եթե մենք հավատանք դրան, ապա մեր մեջ կսկսվի ինքնաոչնչացման գործընթաց, և մենք որպես ժողովուրդ կվերանանք երկրի երեսից։ Լավագույն դեպքում մեզ մոտ ծանր օրեր կսկսվեն պատերազմի կամ ցեղասպանության տեսքով։ Սա էլ կլինի մեր հիվանդությունը։ Հետևաբար նման իրավիճակներում չհայտնվելու համար պետք է հասկանալ, որ երկրի վրա բոլոր մարդիկ հավասար են, ինչպես մեր մարմնի բոլոր բջիջները հավասար են։ Մարդիկ սովորել են այնպիսի կարծրատիպի, ըստ որի հիվանդությունը թշնամի է, և դրա դեմ պետք է պայքարել ցանկացած եղանակով, չնայած հետևանքներին։ Բայց հիվանդության դեմ պայքարելը նշանակում է պայքարել ինքներդ ձեր հետ։ Հետևաբար, ընդունեք այն և հրաժարվեք ինքներդ ձեր հետ պայքարելուց։ Տիեզերքի ցանկացած ուժ կարելի է օգտագործել դրական ստեղծագործական ձևով, և ձեր հիվանդությունը հենց այդպիսի ուժ է։ Օգտագործեք այն որպես ինքնազարգացման միջոց։